ես պահեմ քո արկղը, ուզում ես։ Ջունիորիկի ձեռքի սև արկղում իրեր են, որոնց մասին այսօրվա երեխաները գրեթե ոչինչ չգիտեն։ 90-ականների կյանքի խորհրդանիշներն են։ Չէ, այդտեղ էլ ձեռ մի տուր, ուղղակի դի ականջի։ Տենց դու չես լսի քեզ ինչ են ասում, պտտի։ Տենց թույլ կլսես, բայց կլսես։ Չէ, իրականում պետք է շնուրը ներքև լինի, այ տենց։ Պոչը ներքև, լավ։ Դրանից հետո հիշես, թե ում ես ուզում զանգես, օրինակ տատիկիդ, ու տատիկի համարը պիտի անգիր իմանաս։ Տատիկի համար անգիր չգիտեմ, մամային։ Ուրեմն հատուկ գիրք կա, որ հեռախոսի կողքն էինք պահում, մեջը գրված էր լինում բոլորի համարները։ 90-ականների կյանքի մասին խոսելու առիթը Հայկ Աջապահյանի կախարդական գրադարան գրքի շարքի 4-րդ մասի շնորհանդեսն է։ 90-ականների Երևան է կոչվում գիրքը, որը անցած գնացած կյանքի հետաքրքիր դրվագների մասին է պատմում։ Գրքում պատմում ենք 90-ականների Երևանի մասին, այսինքն երեխաներին ծանոթացնում ենք, թե ինչ պայմաններում են մեծացել իրանց ծնողները։ Խոսում ենք փեչի մասին, ցիֆերբլատով հեռախոսի մասին, պլեչ կարտոշկայի մասին, փայտի վառարանի մասին, շատ տարբեր բաների մասին, որ երեխաները կարողանան համադրել ու զգան տարբերությունը, այսինքն ինչ պայմաններում են իրանք մեծանում և ինչ պայմաններում են իրանց ծնողները մեծացել։ Որ ամառը երեխաների համար հետաքրքիր ու արդյունավետ անցնի, որ նրանք հնարավորություն ունենան ընթերցել այս և Da Vinci հրատարակչության մյուս գրքերը, Իդրամ ընկերությունն է որոշել կանգնել ընթերցանության կողքին։ Մինչև հունիսի 7-ը երեխաները Իդրամ Ջունիոր հավելվածով վճարելու դեպքում Da Vinci գրախանութների ամբողջ տեսականին, այդ թվում Հայկ Աջապահյանի գրքերը կկարողանան գնել 25% զեղչով։ Իդրամը ևս մեկ անգամ փորձում է ընդգծել ու կարևորել երեխաների կրթվելու անհրաժեշտությունը։ Այսօր ընթերցանությունն է, որ շատ երեխաների տարբերում է իրենց հասակակիցներից, և մենք վստահ ենք, որ նմանատիպ միջոցառումներով, նմանատիպ հետաքրքիր գրականություն երեխաներին մատուցելով է հնարավոր հետաքրքրել իրենց և տանել դեպի գրքերի աշխարհ։ Երեխաներին կրթելու, ավելի հստակ ֆինանսական կրթություն ու հմտություններ տալու նպատակ է հետապնդում նաև Իդրամ Ջունիոր հավելվածը։ Հայաստանում այսօր շատ երեխաներ են օգտվում այս հավելվածից։ Գիրքը գնեցի Իդրամ Ջունիորով։ Կարող ենք լավագույնս պաշտպանել, եթե իրենց զինենք, զինենք գիտելիքներով և այս կյանքում բոլոր վտանգներից զերծ պահելու գիտելիքներով ամենակարևորը։ Իդրամը, օրինակ, ֆինանսական գրագիտության իր դասընթացներով հենց այդ նպատակն է հետապնդում, որպեսզի երեխաները փոքրուց օգտվելով Իդրամ Ջունիոր հավելվածից, ծանոթանալով ֆինանսներին, գումարի կառավարման եղանակներին և այլն, լինի շատ ավելի անվտանգ իր հետագա կյանքում, օգտվելով ֆինանսական ցանկացած պրոդուկտից։ Սա կենսական նշանակության գիտելիք է այսօրվա դրությամբ։ Միանշանակ, որովհետև մեր երեխաները շատ չեն պատկերացնում, թե ինչ ա փողը, փողի հետ ոնց ա պետք վարվել, ու այդ խնդիրը ավելի արդիական ա կանխիկ փողի հետ։ Դրա համար փորձում ենք երեխաներին հեռու պահել կանխիկ փողից և որպեսզի իրանք օգտվեն Իդրամի հավելվածից, այսինքն կարողանան գնումները կատարել առանց կանխիկ փողի հետ աշխատելու։ Հարյուրավոր գրքեր վաճառվեցին հենց 90-ականների Երևանը գրքի շնորհանդեսին։ Երեխաները Իդրամ Ջունիոր հավելվածով դրանք գնում էին, որ իրենց հետ տուն տանեն հեղինակի մակագրությամբ գիրքը։ Դեռ մի քանի օր էլ ունեն բոլոր մյուս երեխաները Da Vinci հրատարակչության բոլոր գրքերն ու նաև այս հետաքրքիր գիրքը Իդրամի շնորհիվ զեղչով գնելու համար, որ ընթերցեն ու պատկերացնեն 90-ականների քաղցր, բայց դժվար կյանքը, որը շատ է տարբերվում այսօրվա առօրյայից։